Я спостаю вот как бы. Это между тем из скандалов или машина там что-то генерата или курс не. Я скажу мне, что уровень чертил ли не, арабетаган, я уровень арабетаган, я там оборзаться с болор уже. Окей, я не чек на жанре, на сумасшедшем. Я окей, коалиция, не знаю, я размазал. Болор, окей, раз и жама на кабор, там бам. Бехака и параган, мики чуриши, а себинч, а себинч. Бехака и арашну, ты мики чарчу на берове. Айкану, горкану, арчу на берове, джишка, не он не каян. А вы че? Ես մնացածը նոր ուժեր պետք է կայանան, կայանան եւ գնան առաջ։ Որն է լինել աշխատանքի դիմությունը։ Կարող է չլինել, ասեմ ինչի։ Եսի Հայաստանում ներդրված մի գաղափար ժամանակին դիմությունը դիմություն եւ այլ եւ այլ։ Խորհրդարան, եթե դասական ձևով ես ուզում իմանալ, սեմինարից չես եկել։ Լինում է աճ, ծախ եւ կենտրոն։ Աճը լինում է լիբերալներ, բարձրոր սոցիալիստներ չկան առաջին, եթե լինեն նրանց տեղը։ Ազատականները, լիբերալները կլինեն ծախ թևը, ուրեմն քրիստոնյա դեմոկրատները կլինեն աճ կենտրոնամերտ, որովհետև սրանք էվոլյուցիոն ուսացիչ են, ինչ որ մենք ենք պատկերացնում, կենտրոնում կլինեն, եթե իմ ցանկությունը հաշվի առնեմ, էկոլոգները, էկոհամակարգի պաշտպանողները եւ մշակութային ժառանգության համար պայքարողները։ Այստեղ կառաջանա ոչ թե դիմություն, եթե դա լինել ընդդիմություն, այլ կլինի, ուրեմն, մրցակցություն լիբերալ քաղաքականությանը, օրինակ, մենք պատրաստվում ենք հակադրել ազգային պահպանողական քաղաքականություն, որը հիմա համաշխարհային քաղաքականության առաջին դերակատարումն է։ Ինչ հետաքրքիր է ձեր կարծիքը, ԼԳԲՏ-ի հետ կապված այս ահմուկը, տեղին է թե տեղին չէ։ Հայաստանում կարծում եմ դա շատ է ուրճացվում, որովհետև լագատապաներ մեր մոտ իշկան լսել են, տղամարդկանց մեջ քիչ կա, աղջիկ կանանց մեջ շատ քիչ է, ասում են էլի, բայց ես մենք որպես քրիստոնյա դեմոկրատական արժե համակարգ հանդես եք գալիս աստվածաշնչյան այն պատգամից, որ տղամարդը ծնվում է տղամարդ, բայց կիններ ծնվում է կին եւ նրանց խաչասերումից ոչինչ չի ստացվում, բաճի ջորի, դրա համար պետք է հարցը բանանել, բայց պետք է հասկացնել նաեւ, որ մեր արժե համակարգի դեմ է, ասեմ նաեւ հետեւյալ, բայց լուծումն է պետք է գտնվի, նորից դրվում է, չպիտի ծեծեն։ Իմ օրենքը ոչ թե ասենք բանակում չպիտի ծառայի։ Չէ, առաջինը որովհետեւ իրեն եթե տղամարդը ամուսնական պարտականություն չունեն, ուրեմն պետք է բանակում շատ լինեն։ Չորս տարի, եթե իգական սերվից են, մայրական պարտականություններ չունեն, կարող են զուգելով գնալ Ադրբեջանի ռազմաճակատում, իրենք էլ սիրում են դրանց, ինչքան ես գիտեմ թուրքերը։ Այնպես որ ես բացօրեն դրում եմ։ Աղջիկներին, ուրեմն մյուս սահման։ Մյուս սահման։ Ուրեմն զորանոցներ, մակրոներ։ Ուրեմն իրար հետ ինչ ուզում անեն, հետևում են վերնաստարը, ոչ սերի դատրը, ոչ է բան։ Բայց պետք է սահմանափակվի, բայց մի բան ասեմ, որ ավելի լուրջ է։ Ես գիտեմ, որ Կանադայի օրենսդրությունը եւ Ավստրիայի օրենսդրությունը սրանց իրենց իրավունքների պաշտպանության բացառության նկատմամբ վնասակար չլինելու պարագայով լավագույն է մշակված։ Ես մեր իրավաբանների առաջարկում եմ սովետական գրքերից բացի ուրիշ գիրք կարդա, այդ օրենսդրի խրթիների թվեր նվելու բաներով կոտված ոտվածով, լավագույն օրենքը ես գիտեմ, որ օրենսդրություն են ստեղծել նորմալ իրենց իրավունքները։ Հայ, իհարկե, ուրեմն, մինչև է ծեծել մեկ-մեկ։ Ծեծել, սովորել։ Մեկ-մեկ ծեծել։ Մինչև օրենքը գտնի, որտեղ կարող է սրան։ Այսինքն, եթե քայլեր լինի, շքեղ լինի, ծեծել վրացիները։ Դե, այս վրացիները։ Ավելի չէ վրացիները։ Ինչ անի պարոն ավասազը։ Ես հիշում ես ասել, ես հիշում եմ, որ վրացիները այդ հարցում փոխանակ աբխազներ դեմ գրվում են, ծեծել լավ գիտեմ, մեկ-մեկ ներուծել, մի քիչ արծփալ են մեկ-մեկ։